Պետրոս, էլի Ռոմանոսին ես կանչե։ Չէ, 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 սա Ռոմանոսը չի, բայց նման է։ Էսի մի րոպե, նոյեմբերի 27-ին սրանք Ռոմանոսի հետ իրար կողք էին նստած։ Դենց ոնց որ երկու այնց, ինչ են ասում, երկու ջրի կաթիլ, չէ, ոնց որ երկու ձու, տենց իրար նման, տենց իքոն, բայց հələ մի րոպե, հələ մի հատ կանգնի։ Չէ, չէ, կանգնած նստած նույն հաշիվն է։ Չէ, լավ։ Բա սրան ինչ ես կանչե, Պետրոս։ Ասենք, ուզում եմ իմանամ, մեր հասարակական կյանքում ինչ հարց կարա լինի, որի վերաբերյալ հետաքրքիր լինի այս մարդու կարծիքը։ Տենց հարց կա, հələ մը մշակենք, տենանք այդ որ հարցն է։ Արա մի րոպե, Պետրոս, հիշեցի, հիշեցի, սա Մյունխենցի է։ Սա Մյունխենի հայ համայնքից է։ Նիկոլ Փաշինյանը, որ գնացել էր Մյունխեն, ընդ հայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպում էր, էդ ընդ նստած էր։ Օ, էդի Մյունխենցի է, լավ, հասկացա։ Իմանանք, իմանանք ինչ կարծիք ունեն Մյունխենի մեր հայ համայնքի ներկայացուցիչները։